ճույն, ի եթերում ներնատունն ես Նազելի Օհանյանն եմ։ Ինչպես են պատմական ողոր իրադարձություններ փոխակերպում եւ նույնիսկ մեր օրերում դառնում արդիական։ Իմ դիտակետում այսօր Հայաստան հրոն պատմական քաղաքական երկխոսության հետքերն ու ազդեցություններն են հայ դիվանագիտական եկեղեցական ավանդույթներում, իսկ զրուցակիցս պատմաբան Վահե Թորոսյանն է։ Շնորհակալություն Վահե, մեր հյ라վեր ընդունելու համար։ Շնորհակալ եմ հյ라վերի համար։ Ռոմի, Կայսեր, Կոստանդին, Մեցի եւ տրթաթակavori դաշինքը հայոց դա, պատմության տարբեր փուլերում կարեւոր դերակատարում եւ ազդեցություն է ունեցել։ Մենք այսօր հարցն կհասկանալ եւ դիտարկել, թե ինչ նշանակություն է ունեցել այն հատկապես Կիլիկիա շրջանում, քանի որ այդ շրջանում, այսպես ասած, հայ-լատինական հարաբերությունները ավելի սերտ են եղել։ Ինչպես գիտեք, ամիսներ առաջ, դերևս 2022 թվականի նոեմբերին Մաշտոցյան մտենադրանում Հայաստանում Իտալիայի Հանրապետության դեսպանության հետ համատեղ գազմագերբեց ծուցադրություն, Գոստանդին Մեց, Ստիկ Տրթաթ Մեց, Հայերոմեական դաշինքի պատմության մեջ եւ պատկերներն ու որնի դեպter շարունակվում է եւ գլխավոր թեման ծուցադրության, որն ուղեկցվեց նաեւ աշխատաժողովով եւ ամեն պատկերագրքի դարակացան վերաբերում էր հենց հայ հռոմեական դաշինքին, որը կնկվել էր դերևս առաջին դարում, վերահաստատվել 4-րդ դարաշկզբին Կոստանդիանոս մեծ եւ դրթատ մեծ, ուրեմն ինքնակալների դաշինքով եւ իր փոխակերպումը կամ զարգացումը ստացել ամբողջ միջնադարում միջնադարի երեք փուլերում էլ՝ վաղ միջնադարում, զարգացած միջնադարում եւ ուշ միջնադարում։ Բայց շափազանց հետաքրական փոխակերպումներ տեղի ունեցան հատկապես գիլիկյան շրջանում։ Երբ որ այդ դաշինքը արծարծվեց բոլորովին այլ կերպ, endline 6-ը դրա վերաբերյալ վավերագիրը, որը պատմության մեջ մտել է դաշանց թուղթանով, այնտեղ բազմաթիվ ատրիբուտներ ավելացան, իդադարձություններ եւ դա դարձավ គիլիկիայի հակական թակავորության մենք այն կոչել ենք քաղաքական դոկտրին, արտաքին քաղաքական դոկտրին, որտեղ արտահայտվում էր արդեն ապագա թակավորության, ինչու եմ ասում ապագա, որովհետեւ ձևավորվել էր ոչ այս հենց այն շրջանում, երբ Ռուբինյան իշխանապետությունը պետք է հర్చակվեր որպես թակավորություն։ Եվ դա Dashan's թղթն արտահայտում էր հենց այդ շրջանի իրողությունները։ Օրինակ, գիտության մեջ այլևս կասկած չկա, որ Լևոն Արաջին մեծագործը կերպավորել է Dashan's թղթում, Տրթատ մեծը կներեք կերպավորել է Լևոն Արաջին մեծագործին։ Այսինքն, Տրթատի կերպարով Dashan's թղթում, որը տասնյակ էջեր զբաղեցնող ավերագիր է, հանդես է գալիս ուրեմն Լևոն Մեծագործը, ապա գարքան իսկ կոստանդիանոս մեծը կարող է կարելի ասել, որ կերպավորել է օրինակ սրբազան հռոմեական կայսրության ինքնակալին, որը եւ փոստորեն ཐակշնորեց այդմ հայոց թագավորին։ Եվ այդ արտաքին քաղաքական դոկտրինը հատկապես զեվավորվեց Լևոնի օրոք, այո, Լևոն II-ի տա թե ոչ հարգապես ավելինդ լայն 6 դրվեց շրջանառության մեջ հենց 12-րդ դարավերջին եւ 13-րդ դարաշկից ի մեջնած փոխակերպվեց նաեւ հարստացված 13-րդ դարի առաջին կեսին բայց կարելի ասել որ հայ հռոմեական հարաբերությունները որոնք 4-րդ դարաշկից վեր հաստատվելով աստորեն մի ամբողջ միջնադարային անցել առավել զերտացան խաչակրած շրջանում հստացուեց հետևյալ կերպ՝ Բագրատունյաց թագավորության անկումից հետո իշխանական տների մի մասը Բյուզանդական կայսրությունը, հայկական տեղափոխեց Կիլիկիա եւ Խարագից տարածքներ։ Եվ այնտեղ մենք հանգամանքների ելումով եւ ապաստորեն նաեւ հզորանալով ստեղծեցինք իշխանապետություն։ Տարբեր իշխանություններ ստեղծվեցին Անշուշտ եւ առավել կենսունակ էր Ռուբինյան իշխանությունը ը գիլիկեայո որը արդեն 11-րդ դարավերջին եւ 12-րդ դարի ընթացքում ծերթ հարաբերությունների մեջ մտավ ուրեմն խաչակրած իշխանությունների հետ ինչպես գիտենք 11-րդ դարավերջին սկեցին խաչակրած արշավանքները եւ կաթոլիկ եվրոպան մերձավոր արևելքում միջեկածովի արևելյան հավազանում ստեղծեց իշխանություններ այդ նույն ժամանակահատվածում ինչպես գիտենք, բյուզանդ բագրատունյաց թագավորության անկումից հետո հայոց կաթողիկոսական աթոռը եւս տեղափոխվել էր գիլիկիայի մերզակայք եւ դրան զուգահեռ խաչակրած արշավանքների ելումով արևելքում ստեղծվեցին կաթոլիկ աթոռներ, պատրիարկություններ եւ պաստորեն հայոց եկեղեցու վարչական սահմանները աստեյության առաջին անգամ հատվելցին կամ ուրեմն այսպես մերծեցին կաթոլիկ եկեղեցու վարչական ցամանների հետ աշխարհիկ իշխանությունները հարաբերվեցին եկեղեցական իշխանությունները հարաբերվեցին եւ 12-րդ դարի ընթացքում կամած կամած ասպես ձևավորում էին այն ակնկալիքները, որ մենք ունենայինք ուրեմն արևմուտքից հատկապես ռոմի ጳጳքան աթորից առաջին հերթին ռուբինյան իշխանապետությունը ճանաչել ཐակավորություն իսկ եկեղեցական հարաբերություններն էլ ըստ այդմ պետք է, այդ է զարգանային, որովհետև միջնադարում դժվար է ասել, օրինակ հայ հռոմեական կամ հայ բիզանդական եկեղեցական հարաբերությունները զուտ քաղաքական էին, որովհետև օրինակ որ հայ բիզանդական եկեղեցական հարաբերություններից եթե անենք եկեղեցական գործոնը, շատ քիչ բան կարող է մնալ։ Քաղկեդոնի խնդիրը եթե անենք, եւ ամենևին պատահական չէ, որ օրինակ գիլիկիայի կանտակարություն արտաքին քաղաքականության պատասխանատուն, կանսլերը, ՍՍի արքեպիսկոպոսներ։ Հм։ Սա շատ կարևոր է։ Իսկ այդ ճանաչման արդյունքում, այսինքն ընդհանրապես արևմուտքից մեր թագավորների եւ առհասարակ մեր դիվանագիտական այդ ճանաչումը, thagadrումը ինչ արժեցավ կոնկրետ այդ ժամանակ մեզ համար։ Դաշնց թուխտը, որ արդեն ձևավորվել էր այդ ժամանակ, ինչպես նշեցինք, մեր ակնկալիքներներն էր արտահայտում, բայց միևնույն ժամանակ զիջումների այն սահմանը, որ որոնք հայոց եկեղեցին եւ հայոց թակավությունն պատրաստ էին անել։ Բայց ամենևին դա չի նշանակում, որ ճանաչման դեպքում թակավության մեզ պատրաստ էինք այդ փոփոխությունները կատարել։ Հիմա մի օրինակ բերեմ, երբ որ հռոմի ጳպը ཐագն այլևս սուարգել էր արևմուտք, արևելք Ամ դանք չեյշտապում դա հանձնել เลվոնին։ Ահա։ Եվ չնայած նախնական պայմանավորվածություն չկար սիճումների վերաբերյալ, քանի որ Ռուբինյան իշխանապետության կարիքը կաթոլիկ Եվրոպան շատ է ըզգում, պետք է Երուսաղեմ ազատագրել եւ այլն, Հռոմի ጳպը վերջին ጳին կարելի է էսպես ասել, պահանջել 3 տիսական փոփոխություններ կատարել, հայոց եկեղեցու ցեսում, թագը շնորելու դիմաց անա գլխավորը դրանից՝ տաղավարտոները նշել անշարժ, ինչպես որ mm -hmm. կաթողիկ եկեղեցինը։ Լևոնը դիմեց հայոց կաթողիկոսին Գրիգոր VI-րդ ապիրատին Բարձրագույն ողևորականությանը այդ մասին միակ աղբյուրը, որ վկայում է Իրաքոս կանձակեցին 13-րդ դարի։ Բարսայցյան հոկեվորականությունը միանգամից մերժեց ասելով, որ մենք որովևէ փոփոխություն հատկապես, ուրեմն, շարժական եւ անշարժտոմ արի վերաբերյալ չեն կատարի, եւ Լևոնը ասեց հետեւյալը, որ գրեթե բառացի է, մեջբերում է խոսքը։ Դուք մի երկյուղեկ, մի հոկտարեկ այս ամենի վերաբերյալ, մենք կերտավորությամբ մեր հավանությունը կտանք։ Եվ Թագստանանից հետո ጳստորեն նա հավաստիացրել էր, որ որևէ պարտադրանք կատարելու այդ փոփոխությունները չեն լինի։ Հա։ Էդպես էլ եղավ, որովհետեւ ጳጳព Պահանջել էր 12 եպիսկոպոսների ցտորագրություն, որ այդ փոփոխությունները կկատարվեն։ Եվ եղավ, չէ, հարաբերություններում մեզ տեսնում ենք, որ փոփոխություններ դեղի չեն ունեցել, չնայած անդրադարձ այդ հարաբեր փոփ կետերին մենք կատարել ենք ելնելով նորից աշխարհակական աշխարհակական լրացումներով։ Դեսեք, Լևոնի գլխավոր խնդիրը արտաքին քաղաքականության դա Անտիոքի իշխանապետությանը տիրանալն էր։ Եթե հիշում եք 1194-ին կնկվել էր հայ Անտիոքյան պայմանագիր, որով Ռայմոնդ Ռուբենը, Ռայմոնդ Ռուբենը, Զարմիկը, Լևոնի այդ ժամանակ այս փորթորը որը նայev որոման անտիոքի իշխանապետի թորներ պետք է դառնալ միացյալ թակավորության միացյալ պետության ռեկավար եւ որի խնամակալը լևոններ եւ այդ պայքարում անտիոքիան պատերազմում մենք մեծապես ըսգում ենք ռոմի ጳጳքան իշխանության կարիքը որովհետեւ ստեղծվել էր շատ բարդ իրավիճակ խոսքը վերաբերում է 13-րդ դարաշկից 1201-ից մինչեւ 1216 թվականներին մենք գրեթե դաշնակից կամ գրեթե դաշնակից ճունեինք ահա կիլիկիայի շրջակ կիլիկյան հայաստանի շրջակա պետությունները այդ թվում եւ խաչակրած եւ մուսուլման դաշինքի մեջ էին անդեմ հայական թակավություն մենք հիտնվել ենք միայնակ այդ հսկայական հակահայկական կոալիցիայի առաջ՝ Անտիոքի իշխանապետություններ, Տրիպոլիսի կոմսություններ, Իկոնիայի Սելջուկյան սուլթանություններ, Հալեպի սուլթանություններ։ Մի խոսքո, մենք հիտնվում ենք իբրածած բարդ իրավիճակում։ Ինչու՞ շատ շատ ծանոտ իրավիճակ է։ Այո, այո, դրա համար իդեպ Գիլիկյան Հայաստանի արտաքին քաղաքականությունը շատ ուսանելի է, հատկապես Լևոնի եւ այսինքն օրինակ հետում առաջինի գահակալության շրջանը երբ որ մենք ասում ենք փոփոխություններ, երբ որ մենք ասում ենք զիջումներ եկեղեցական բնակավարում դրանք շատ secteurs են ես սուղակի առաջ անցնելով ասեմ sectors-ը կապված էին հայկական թակավորության անվտանգության հետ երբ որ մեր անվտանգության ուրեմն անվտանգությունը ապահովում էին այլ աշխարհակավական կենտրոններ, մենք կախում չենք ունենում կամ կարիքը չենք ունենում հրոմի ጳጳقان աթորի կամ կաթոլիկ եվրոպայ օժանդակությամբ կտրականապես մերժում ենք որևէ կննարկում եկեղեցիների միության կամ հըհ հիմնական փոփոխությունը։ Հիմա մեկ օրինակ։ Ահա։ 1243-ին, երբ օիկոնիայսը եջուկյան սուլտանությունը պարտություն գրեց, եւ մենք մոնղոլների ծ, մենք մողոլների հետ նախնական պայմանավորվածություն ձեռք բերեցինք Դաշինքի վերաբերյալ և այսուհետև հայ մոնղոլական դաշինքներ, пастоրեն, գիլիկիայի հայկական թակավություն անվտանգության երաշխիքը մենք այդ 1240-ականների կեսից կտրականապես մերժել ենք որևէ փոփոխություն ցեսում կամ առավել եւս ጳපි գերագահության ընդունման վերաբերյալ։ Բայց ի՞նչ այդ 1130-ականներից մինչև 1240-ականները երբ կարիք կա այդ օժանդակության, թագավորության, ճանաչման, Անտիոքի քնտրի լույսման, մենք պատրաստ էինք ըհը թեգուս բանակցությունների մակարդակով, չեմ ասում իրական, այսինքն փոփոխությունները իրական չեն արվում։ Բայց պատրաստ էինք թղթով, այսպես ասած, ճանաչել Եվ գերագահությունն է եւ նույնիսկ խոստանալ փոփոխություններ կատարել։ Բայց դրանք մնացին, այսպես ասած, թղթի վրա, որովհետեւ աշխարհ քաղաքական ուղղություններով պայմանաց հաջող փոխվում էին։ Հիմա ի՞նչ անօրինակ դաշանց թղթում, ինչի՞ ենք պատրաստ մենք։ Այո, հոհ։ Այնտեղ շատերին արանգստացրել է, այսպես, հուզումներ առաջացրել այն դրվագը, հատկապես 19-րդ դարի հայագիտության մեջ նաvoj Սերբեստրոս ጳጳը ձեռնադրում է Հայոց Կաթողիկոս Գրիգորիոսը։ Իրականում այդ պիսի բան տեղի չունեցել։ Եվ չկայել հետագայում որևէ դերբ, եւ Հայոց Կաթողիկոսը իր իշխանական տվչությունը օրինակ ստանում է Հռոմի ጳጳგან աթուրից։ Բայց ինչ ինչու ենք մենք դա գրում եւ ինչ ենք դրանով ուրեմն ակնկալում եւ Հռոմի ጳպից եւ կաթոլիկ Եվրոպայից։ Դաշնաց թղթում գրված է Ձեռնադրության դրվագը, բայց դրան հաջորդում էր հետեւիալը, որ Արևմուտքում հրոմի ጳጳն է, Արևելքում Հայոց Կաթողիկոսն հայո, է, հայո, ավելին Ա, Հայոց Կաթողիկոսին պետք է դիմեին Արևելքի Պատրիարքները, Անտիոքի Պատրիարք, Երուսաղեմի Պատրիարք, Ալեքսանդր իրենց ընտրվելու ժամանակ։ Դուք պատկերացնում եք, ինչ բացառիկ իշխանություններ դա։ Տվում է, թե սա ճափազանցությունն է, անշուշտ դաշանց ծխտում կան ճափազանցություններ, եւ սա հերթական ճապազանցությունն է, բայց հետաքրական է, որ այնքան էլ հիմնազորք չէ։ Կան իրական փաստաթղթեր Հռոմի ጳጳի եւ, օրինակ, Հայոց կաթողիկոսի միջեւ փոխանակված, որոնք հիմք են տալիս պնդելու, որ ամեն դեպքում, եթե ոչ բացարձակ գերագահ իշխանություն, արևելքում, բայց գոնե արևելքի patriarchությունների մեջ հավասարների մեջ առաջինի ղեկավիճակ արդենս Պապը տվել է հայոց կաթողոս ընդամեն 1205 թվականի նամակ կա պահպանված մեր պատասխանը Հռոմի ጳպին ի դեպ Եհովանես Սսեցին են գրել ժամանակի կաթողոս եւ Լևոն արքին որտեղ գրված է ի դեպ մի քանի առիթ եղել ասել որ հորինված չես հայական վավերագիրը լատիներենով պահպանված ጳጳական արխիվում հայոց եկաթողիկոսը եւ թակավորը գրում են որ մեր ձերբերած համաձայնությամբ արavelքում չեն կարող լինել ժողովներ առանց հայոց կաթողիկոսի կամ նրա ներկայացուցի մասնակցությամբ։ Սա ի՞նչ է նշանակում։ Եթե հայոց կաթողիկոսը չի մասնակցում կամ նրա ներկայացուցիչը ժողովը վավերական չի նշանակում են, հա ունի գերագահ իշխանություն, ፓստորեն արևելք այո իսկ ինչ վերաբերում է ռոմի ապապերի եւ հայ կաթողիկոսների միջև հարաբերությունը նամակագրությունը եւ շատ հետաքրքիր է նաեւ թե այդ ֆոնի վրա ինչպիսին է եղել մեր քաղաքական վերնախավի այսպես ասած թակավորների ու նաեւ եկեղեցական խավի հետ հարաբերությունները արդյոք համերաշխ են եղել նաեւ Ա, եթե խոսքը վերաբերում է 12-րդ դարավերջ եւ 13-րդ դարաշկից, այսինքն են, կևոնի գահակալության շրջանի, այդ նամակագրությունը անկամ հռոմի ጳපි եւ հայոց քաղաքկոսի կարելի ասել զուտ քաղաքական է, որովհետեւ նամակներում դուք գրեթե չեք գտնի որևէ խոսք წեսի, դավանանքի, աստվածաբանության, որևէ այդպիսի հիշատակություն չկա։ Կենտրոնում անտիոքի գահաժառանգման խնդիրն է։ Իսկ դա համաձայնեցված է եղել արդյոք քաղաքական Ավելին ասեմ։ Մեր նախավի հետ այսպես ասեմ։ 1205 թվականին ամենայն հավանականությամբ դեռ պետք է 1-2 թվական ճշտել, բայց գրեթե վստահ կարող ենք ասել։ Լևոն, Մեծագործը եւ Հովանեսը ծսեցին գشتված են եղել այդ։ ըհը։ Լույս տարածայնություններ ունեց։ Բայց նույն թվականին Հռոմի ጳպին գրած նամակում Լևոնը Հայոց Կաթողիկոսին հիշատակում է իր սիրելի հայրը իս կաթողիկոսը Լևոնին հիշատակում է իր սիրելի ворթի։ Այսինքն ներքին տարածայնությունները մնացել էին Ներսում, Կիլիկիայում եւ Արտակին հարաբերությունների մեջ չնայած նույնիսկ իրար այդ կարող էինք չհարաբերվեին, շատ լուրջ էսպես տարածայնություններ ունենային, բայց Արտակին քաղաքականության մեջ նրանք ամերիաց էին։ Նրանք ամերիաց էին, այո։ Եվ անգամ հայաստանյան ոհքեվոր իշխանությունները կարող է եւ չիմանային այդ մասին։ Օրինակ, այդ նույն ժամանակ 1205-ին Սսում ժողով տեղի ունեցավ եւ այդ կանոնները, օրինակ, շարժականից անշարժից, ուրեմն շարժականից անշարժին անցնելու եւ այլ, ուղարկվեցին Հայաստան։ Ուրեմն Սսում հիմնվել էր Հակաթող քաթողիկոսություն Լևոններ իմնել, անդեմ Հովանես սսեց։ Եվ ընդունել էին այդ կետերը ու արգել Հայաստան։ Զուգահեռ պատվիրակություն ու արգելեր նաև Հայաստան Հովանես Սսեցին։ Այստեղից էին դիմել, Զաքարե Զաքարյանն էր դիմել եկեղեցու շարժական ցեղանի վերակայման համար, որ բանակի հետ պետք է ուրեմն շրջжере հոգևորականց այս կատարել եւ այլ եւ այլ։ Զարմանալին գիտեք ինչն է։ Հովանես Սսեցու ու արգակած պատվիրակը Հայաստանում կատարել է ծես Սսի ժողովում ընդունված կանոնի համաձայն բայց այն ժողովում, որը այն ժողովի ընթացքում որին չէր մասնակցել ամեն հայաց կաթողիկոսը, ավելին հակաթողիկոսները դրան հաստատ են։ Այսինքն անգամ Հայաստանում ծույց չեն տալիս երկու կողմի, ուրեմն, պատվիրակները, որ կաթողիկոսը եւ Թակավորը գشتված են։ Բայց արտաքին քաղաքականության մեջ դեռեվ շնորհալու շատ հետագի սկզբունքներին մշակվել, որոնք մեզ մանևերելու լայն հնարավորություն են տալիս։ Շնորհալին ասում էր որ ինչեվ բոլոր հիմնական թեմերը айթվում հայաստանյան իրենց համազայնությունը չնան որևէ եթե սակամ փոփխության մենք դա կատարել չենք կարող։ Դա ինչ է նշանակում որ իրենք Կիլիկիայում կարող էին հավաստիացնել եւ բյուզանդական կայսրությանը եւ Հռոմի ጳպին որ այո պատրաստ են փոփխություններ անել, բայց որpիսի դրանք օրինական լինեն, իդեպ Հռոմի ጳጳս շատ լավ հասկանում է ի՞նչ է կանոնական փոփխություն այս իդեպ հայոց եկեղեցում նման փոփոխությունները մեծ անձի որոշում չեն իրականացել։ Կաթողիկոսը բարձրագույն իշխանություն ունի, բայց հիմնական այդ փոփոխությունները կանոնական, ծիսական, դավանական ընդունում է եկեղեցական ժողովը, որը ժողով, բարձրագույն իշխանական, իշխանական մարմինն է։ Հիմա ի՞նչ մանևրելու հնարավորություններ տալիս։ Կիլիկիայում գիտեն, որ ոչ ռոմի պապը, ոչ էլ բիզանդիայի կայսրը հայաստանյան հոգևորականության վրա ազդեցություն չունեն։ Մմ այսինքն իրենք ասել են որ համաձայն են հայաստանից մերժելու են եւ այդպես եւ մանեւրեին այսինքն սկսեցին մի process եւ ոչ թե ցախող էին այլ ասեցին որ իրերի ելումով այսպես է սա եկեղեցական դիվանագիտության շատ կարեւոր սկզբունք էր եւ նաեւ երկրորդը որի շատ կարճ է այսպես հետաքրքրական է որ շնորհալին ասում էր բյուզանդիայի քայսին որ Չնայած դու հզոր ես եւ Թուլես ցալիս քեզ, այսպես բարձրից խոսել։ Այո։ Օգտվում ես մեր Թուլությունից, բայց ես մենք էլ չենք կարողանում քեզ պատասխանել, բայց մի բան իմացիր, որ հոգեվոր ոլորտում քաղաքական ուժ ես, հզոր ես, դու կայսր ես, իսկ կայսրություն ես ներկայացնում Ռուբինյան իշխանապետությունը, նույնիսկ հակառակությունը, բայց հոգեվոր ոլորտում հավասար են, եւ ասում են, երբ որ մենք հանդիպենք լինի այնպես պետք է խոսենք ոչ թե տերը ցարայի հետ կամ ցարա այլ հավասարը հավասարի հետ։ Սա շատ կարևոր սկզբունք է, որովհետեւ երբ որ 1165-ից մինչև 1178 թվականները հայ բյուզանդական եկեղեցական բանակությունները ընդothiazեն եւ ավարտուելին ռում գլայ եկեղեցական ժողովով։ Այդ ընդothiazում այդ ժողովացում ոչ մի պատճառ չդնումի հարបានության։ Բազմաթիվ նամակներ են փոխանակվել և մեր գրաց եւ Ադրբեջանիայի կայսրի եւ Արտակին քաղաքականության եկեղեցական քաղաքականության սկզբունքները շնորհալին այդտեղ է հիմս մշակեր ներկայացել։ Նա ասում է, որ առանց հայաստանյան թեմերի գրում է ինձ այդպես որ անհնար է վերջնական որոշում կայացնել, եւ երկրորդը մենք եթե խոսքը վերաբերում է տիրոջ ծառայի կամ ģերակա ստորակայ, մենք պատրաստ չենք։ Եվ Ներսես Լամբրոնացու Բերանով, որը նշանավոր ժամանակի, ամնանշանավոր հոգևոր եկեղեցական գործիչներից էր, ասում էր հայոց եկեղեցին հետևյալը. Մենք պատրաստ ենք զիջումների, եթե օրինակ, Բյուզանդիայի կայսրը ճանաչի Անտիոքի Պատրիարքությունն է հայոց եկեղեցու հայոց Կաթողիկոսի ենթակայության ներքո։ Սա շատ կարևոր էր, որ աշխարը հատկապես կաթոլիկ եկեղեցին, այլ բյուզանդական կոստանդնոպոլսի patriarկություն ճանաչեին հայոց կաթողիկոսի պատրիարքական իշխանությունը։ Ահա։ Այդ դեպքում ալևս, այսպես հավասարը հավասարից խոսելու քննիչ չեն ունենա, որովհետև բատրիար, ճանաչում են որպես պատրիարք։ Իսկ այդ շրջանում այդ սերտ հարաբերությունների ժամանակ, օրինակ Արեմուտքի հետ առհասարակ հայ-ռոմեական հարաբերություններում երբևէ դրսևորվել է զիջումների տարբերակ եւ ինչ ձեւով է եղել այդ զիջումը, եթե նայենք։ Սուք հաղական զիջում ոչ թե եկեղեցու հետ կապված քաղաքական զիջման հետևյալ դրվակը կարող են առանձնացնել որ գուցե խաչակրած արշավանքների այդ տարբերակը երբ որ իրենք առաջարկում էին որ մենք նույնպես պիտի մասնակցենք այդ արշավանքներին հա այդ քիչի իտ... մի բան հիշում եմ, չգիտեմ հա հարաբերությունները որոնք վավերագրերով հաստատվում են, ասում են 1130-ականներից 30-ականների վերջ 40-ականների սկիզբ հռոմի ጳጳը Պատրիարքի ուղարկում արևելք տուտ ներ եկեղեցական խնդիրով անտիոքի լատին պաթրիարքը ափստամբել էր եւ այլն։ Եվ այլ, երբ որ այդ պաթվիրակը գալիս արև է արևելք, ունի ունենում է հազնարություն ጳጳስ ցանոթանալու տեղի հակա-հաղկեդոնական, հակա-բյուզանդական, որովհետեւ ጳጳական աթուրը պայքարում էր բյուզանդական կայստության եւ կոստանդինոպոլսի պաթրիարքության հետ, իդեպ երբ որ Խաչագիրների եկան արև արևելք։ Ընտեղից հերածրեցին բյուզանդական պաթրիարքություններին։ Եվ նրանք փնտրում էին հակաբյուզանդական ուժեր, այդ թվում եկեղեցական, որոնց հետ կարող էին հարաբերել։ Եվ բնականաբար ունակ հանդիպում տեղի ունեցավ Ռոմի ጳපි Պաթրիարքի եւ Հայոց Կաթողիկոսի միջև։ Նույնիսկ Ռոմի ጳපි Պաթրիարքը նրան հրավիրեց Երուսաղեմ։ Միասին տոնակատարության մասնակցեցին զածական տոներնե։ Եվ 1130-ականներից հետո դրանք շարունակվեցին հարաբերությունները։ 1185-ին էլ փոխադարձ նամակագրություն ծեղի ունեցավ, որտեղ պահպանվել են ուրեմն հայերեն ཐարkmած լատիներեն նամակները։ Այս երկու անգամն էլ ռոմի ጳጳքան author-ը օրնակ խոսում է իր գերագահությունը ընդունելու մասին, բայց հետաքրականն է, որ դավանական որևէ խնդիր չի արձարձում ծիսական բնույթի։ Բայց երբոր 1187-ին Հայոobյան ցулտանությունը նվաճեց Երուսաղեմը եւ կազմակերպելու էր երրորդ խաչակրած արշավանքը Հռոմի ጳጳը անմիջապես նամակ գրեց Հայոց Կաթողիկոսին եւ Լևոն II Ռուբինյանին եւ զարմանալի է որ այդ նամակում որը օկնության խնդրանք էր պետք էր Կիլիկիայի տարածքն օկտագորցել Երուսաղեմ գնելու համար որևէ ակնարկ ጳපි գերագահություն սիճումների եւ այլն չկան, այսինքն այդ ժամանակ մեր քարիքը շատ էին իրենքսքում եւ լեւոնը շատ լավ օգտագործեց այդ առիթը իդեպ համաձայնեցած հայոց կաթողիկոսի հետ։ Նա նույնիսկ ասում էր, որ շատ հանդիպումներ թող հայոց կաթողիկոսը անցկացնի, այդ թվում օրինակ Ֆրիդիխ Բարբարոսայի թագստանալ եւ այլն, որտիսի Զուգահերաբար հակակշռի օրինակ ը սալահալդինի հետ հարաբերություն, այնակ արաբները չտեսնեն, Արաբյան Սุลտանությունը չտեսնի, որ Լևոնը այսպես անմիջականորեն ներգրաված է այդ հարաբերություններում։ Իդեպ երբ որ գնում էին ընդառաջ Ֆրիդիխ Բարբարոսին, Լևոնը մի փոքր յետ ընկած էր շարժվում, այսինքն հայոց քաթողիկոսի հետ չէր, երբ որ իմացան որ Ֆրիդիխ Բարբարոսան մահացել է, դադարեցրեց ընթացքը եւ վերադարձավ ծից, եւ այդ մասին ես գրում են արաբական աղբյուրները հետո ամեն ինչ անում էր եւ ፓստորեն կաթողիկոսը եւ ապագա հայոց թակավորը այդտեղ գործում էին խիստ համազինեցված Իսկ եթե գանք արդի ժամանակներ, որըտեվ մեր ժամանակը արդեն սпарվում է, փորձենք ինչ որտեղ այս իրադարձությունները կապել նաև արդեականության հետ, այսինքն մեր օրերի հետ, ինչ ունենք սովորելու, ինչ ունենք ուսանելու, որքանով է այդ ժամանակվա իրադարձությունները այսօրվա այդ խոսում ինչ որ իմաստով։ Ամենակարևորը Կիլիկիայի արտակին քաղաքականության մեջ, դիվանագիտության մեջ ճիշտ մշակված սկզբունքներն են եղել եւ իշխանությունների փող համաձայնեցված գործելը։ Ես պատահականч ասացի, որ եղել են դրվագներ, երբ որ կաթողիկոսական իշխանությունն ու թակավորությունը եղել են լուրջ տար아ձայնությունների մեջ, նույնիսկ թակավորը Լևոն Հակաթոր կաթողոսությունը ստեղծել, բայց կաթողիկոսը երբ որ գրել է Ռոմի ጳպի, ակնարկ անգամ չի արել այդ հարաբերությունների ասենքը՝ ը՝ ված հարաբերությունների մասին, որ հանկարծ դա որևէ կերպ չազդի իրենց արտաքին քաղաքական խմերա։ Դուք չեք դուք չեք համերաշխության։ Համերաշխությունը շատ մեծ դեր է կատարել, որովհետև եթե համերաշխք չլինեին, ապա բավական լուրջ դիվանագիտական հարաբերությունների բանը հաջողությունը հասնել չէին կարող։ Երկրորդ կարևոր բանը, որը մենք ունենք 3 րոպե ժամանակ փորձենք տեղափոխվել, որը այսօրվա համար մեծ ուսանելիք կլինի դա մանևրելու քաղաքականությունն է ամենակարևորը նորից եմ ասում մշակված սկզբունքները որոնց պետք է հետևեին այո այսինքն շնորհալուս դրվել են սկզբունքներ խոսքը չի վերաբերում միայն շնորհալուս սկզբունքները միայն եկեղեցական հարաբերություններին չեն վերաբերում դրանք նաև քաղաքական են վերաբերում հիմա լևոնը Օրինակ մինչև 1210 թվականները, քանի որ ստացել էր Հռոմի ጳպից իշխանություն եւ սրբազան ռոմեական կայսրից իր նամակներով գրում էր Հայոց թագավոր Կամոկ Նահածը եւ Հռոմի ጳպի եւ սրբազան ռոմեական կայսրի ինքնակալի։ Բայց երբ որ Հռոմի ጳպից իր ուզածը չստացավ, ավելի նույնիսկ ծրվել էին նրանց հարաբերությունները, այդ նամակներում հրամանագրում դա դաթարեց գրել այդ մասին, գրեց որ Լևոն թագավոր Կամոկ Նահածը Եվ այստեղ իրիկնությունը դրսևորվում է։ Շատ դժվար է տարանջատել միայն զուտ քաղաքական հարաբերությունները։ Տնտեսական հարաբերությունները անշուշտ կան, առավել դա տնտեսական եւ այլն, բայց քաղաքական հարաբերությունները նրանք ծերտորեն գնում են եկեղեցականի զուգահեռ, որովհետեւ բանակցությունների առարկան հաճախ հենց ի՞նչներ հեգրեցական։ Քրիստոնեություն։ Բայց ավելի մասնաճանաչական հիմքով, նույնիսկ հայ մողոլական դաշինքի բանակցություն, երբ որ ընդառանում էին, Հայաստանում այդ ժամանակ հայ վերացական ապստամբություն TypeError 1240-ին դեմ մողոլների։ Հայաստանը, տեսեք, որ մողոլական տիրապետության տակ էր ապստամբեց մողոլների դեմ եւ կադրանից կար ժամանակած հայոց կաթողիկոսը վստահաբար, ուրեմն Հետումի Կոստանդին բարձրացել էին։ Հետումի խորթով նամակ գրես խրատական թուղթ Հայաստանի <San> եւ ասեց որ օրինակ հիմա անհրաժեշտ է հանդարտվել քանի որ բանկացումներ են ընդնանում եւ այդ բանկացումները ունեն համահայկական նշանակություն չեն կնքվել միայն գինեկյայական ташкиություն։ <San> <San> Այսինքն <Բայք, San> <San> նույնիսկ Հայաստանում տեղ ունեցող իրադարձությունները նրանք ինչ չեն անում։ Փորձում են ընդդից իշա հայկական շահ հաշվառնելով գեկավալել Եվ ամենակարևոր հանգամանքը նորից եմ գկրում համերաշխությունն է որ երկու իշխանությունները պետք է համերաշխ ուրեմն այս ընդհացը անցնի Այո շնորհակալություն Ֆիլիպին Հայաստանում այդպես է եղել հաջողցան բանալիներից մեկը գրավականներից մեկը եղել է միասնական գործել միասնաբար գործեց։ Շնորհակալություն ցավոք մեր հաղորդումն արդեն ավարտվեց չգիտեմ մենք էլի ասելիք ունեինք այս թեմայով գուցե շատ կ գուցե մի այլ առիթով կփորձենք եւս մեկ անգամ անդրադառնալ այս նյութին, եթե կա իհարկե ասելիկ, ես ռադիոլուսովին նշեցնեմ, որ ծրուցակիցս Պատմամբան Վահեթ Որոսյանն էր, մենք խոսում էինք Հայաստան հրոն պատմական քաղաքական երկխոսությունների, ազդեցությունների մասին ու նաեւ արդին ժամանակներում որքանով է այն խոսում մեր իրականության հետ։ Ծրույցը վարեց Նազելի Ուհանյանը։ Ինչ հանդիպում։ Yeah. you